astfel, eu te-am asumit-o prostă cea mai cerea o mai trecioască. Pații mai să vă rasumec, ai că e să are în alte. Nu am nici ce-ai făcut, nu am nici ce-ai făcut. Asumec, cred că am ca cea mai cerea, arța cea mai capuțiună. Arța cea mai capuțiună, cea mai cerea, arța creasne, am din cazare de făcut contări. Այսօր ժողովը ներկայացում է տներում նստած, ով տղայի երեխաների մարդիկ երեխաներ են հետացնելու, որտեղ տղայի երեխա չեն սիրում. Իսկ այն ծնողները, ովքեր աղջիկներ ունեն, պետք է մտածեն, որ եթե տղայի երեխա չլինի Հայաստանում, պետք է այլ երեխային Թուրքիային տա։ Դրա համար դուք ասացիք։ Ուրիշ որ հիմա ասում եք, որ Արցախի անկախությունը մենք մեզ չենք ասում։ Օրինակ, այսօր ես այստեղ չպտելինեի, Հայերը մելիքյան պետք աստեղ չլիներ և 44-րդ պատերազմից հետո մենք պետք արդեն սպասենք, թե պատեր ուժերը հասարակական կազմակերպությունը միավորված արդեն որտաս կերիներ։ Այս տեսնում ենք որևէ բան ինչ առարկայական չի լինում, դրա համար մենք ասել ենք, ովքեր որ դուրս կան այս հիշվածքի դեմ պայքարի, մենք կգանք իրենց կունյանան, փորձենք, աջակցենք, որպեսզի շուտ ազատվենք։ Ովքում եմ այս շարժումը, որ սկսվել է միասին, մենք ամեն ինչով կընդառաջենք, որպեսզի շարժումը հաջողություն ունենա։ Այս կսպասենք ևս 1-2 ամիս, եթե լի արդյունքի չհասավ, մենք ծնողներով ամբողջ բեռը կվերցնենք մեր վրա, որովհետև մենք ուզում ենք ինչ ենք գործել, ճիշտ է, բոլորը ցավում են այստեղ նստած, մեկը բարի կամ մեկը հարևան, բայց ոչ մեկ չի կարա իր քաշի վրա զգալ։ Եվ մենք պահեդնում ասում են մահապարտներ են վեստեր, մահապարտները կան։ Բարքի մեզ պետք է թիկունքի չարզած են, մեր թիկունքը վերետերից կգան։ Բայց մի երկու ամիս մենք աջակցենք շարժմանը, որպեսզի հաջողություն ունենալ։ Եվ ներկել ուզում եմ անդրադառնալ այդ հայրը, որ ներկայացրեց իմաստուն խոսքեր, որ մրալից հետո բացվում է լուսանավոտ, այդ մշուշը եղավ 44-րդ պատերազմից հետո, երբ որ մեր տղաները զոհվեցին, և թվում էր, թե պետք է գոնե մի տարի հետո կամ մի 10 օր հետո արդեն այդ լուսավոր լուսանավոտ։ Ասում է, որ այս մշուշը շարունակվում է, երբ փողերը լավագույնում կտեսնի։ Կարևորը բոլոր օրերին դրոշները մենց են ծացանվում, որ սերևում է, որ մեր տղաների հորքինները հագստացար չէ։ Իրանք մեզ են սպասում, մենք ոչ մի բան չենք անում։ Իրանք որ է շարժում, որ իր արդենքին տղամինի, արդարան դեպքում էլ եմ ասում, թե որ մենք արդեն վերցրեցենք մեր ձևը չգիտը, քաոս կլինի թե չգիտնի, մենք պատասխանատու չենք ենք։ Հիմա այսօր դա գտակը դիմագիների դաշտում է, հավաքածների դաշտում է։ Հանցվել, որ միավորվեք, միասին շարժման կողքը և հաջողության հասնենք։ Իմպան մենակ նայն են մեր լսարանի և երիտասարդները բավականին քիչ են։ Այն ինչ որ 88-ին եղավ, ես էլ ժամանակ 24 տարեկաների, բոլորը այդ ծերունդն է, որ երիտասարդ տարիքը ասիքը, երիտասարդ տարիքը հավաքվածները շարժում է առաջ տարան և ասան հաջողության։ Հիմա այստեղ փորձում ենք 35 տարի հետ գնանք երբ ենթուզիազմով Արմ Բազյանը առաջին շարքերում էր։ Այն ենթուզիազմով, որ ինքը բանակ էր ստեղծում կամ կառավարական շարժումը երկրատարի ստեղծում, բնականաբար Արմ Բազյանը ենթուզիազմը ձեր մոտ կա, բայց առողջությունը չի ներում, պետք է սերնդափոխություն անենք։ Ցանկանալով որ միաս շարժմանը փորձենք ներգրավենք շատ երիտասարդներ, և հաջորդ մեզ հանդիպումը, որպեսի առարկայական լինի, այլ ստրիպում է ստացին են ոչ թե առաստրատուրնանը, Բարսարսյանը, Բաստյանը և մյուսները, այլ
են ալտերնատիվ կառավարությունը բարձրացնել, որ ասացիք, այդ կառավարության անդամներից ունի երկուսը նստած լինել։ Դե չէ, ասենք կառավարենք հաջորդականը խոսանք, ալվա բեմը ավելի երկար ունի, ևս 31-ի նստեմ, այստեղ դեպի այս մեր տարիքին, բայց ոչ մի ալտերնատիվ բան չունի։ Ցանկությունը ստացա, որ հաջորդ հանդիպումը ավելի արագ լինի, շուտ կայանա, ավելի մեծ դահլիճ վերցնենք, և երրորդ հանդիպումը արդեն փողոցում ազատության հրապարակում ամբողջ կազմը կանգնեցնի։ Ես փորձեմ անդրադառնալ, պարոն Սերգեյ Դավթյանը գտնում է, որ չպիտի օգտագործենք լաչինի միջանցք տարածությունը, այլ ավտոճանապարհ, որտեղ եթե միջանցք լիներ, չէին կարող փակել։ Ես ասեմ, պարոն Գասյան, դուք խորապես սխալվում եք, եթե մենք համարում ենք ավտոճանապարհ միանշանակ միատեղ Նիկոլինման նոյեմբերին փաստաթուղթեր ստորագրում, ընդունելով, որ այնտեղ մեզ միջանցք չեն տվել, միայն ավտոճանապարհ են տվել։ Կարող էին փակել այդ 5 կիլոմետրանոց միջանցքը կապված տեղանքի, ռելիեֆի և մնացած խնդիրների հետ։ Դուք գիտեք հեռարձ ընկերի հնարավորություն, այնպես որ Լաչինի միջանցք է մնալու, այդ հարցին շատ մանրամասն պատասխանել է Էդգար Ղազարյանը, եթե ձեր աչքով չինքի, խնդրեմ նայեք։ Անուն չկա, հարց եմ տալիս, թե 88 թվականի Լղիմի մարզկոմի որոշման տեքստը ինչպիսին է, ակնհայտ է, միացումներ, ես տեքստը ամբողջությամբ չկարդամ, դա 10 րոպե կտանի։ ՀԽՍ-ի հետ միավորվելու հարցը, ինչու և ո՞ւ նախաձեռնությամբ Լղիմը անջատվեց, Լղիմը երբևէ չի անջատվել ՀԽՍ-ից, Հայաստանից, չկա նման որոշում, ուղղակի նման որոշում չկա, միացման որոշում կա, անջատման որոշում չկա։ Այս տիպիս ոչ ճիշտ անտարբերությունները մենք ստեղծեցինք ջրաղացին ջուրեն գցնում մեր ճշնամին։ Միացումը փոխվել է դավադրության արդյունքում անկախական շարժման, Արցախի ազատագրական շարժումը սկսելուց 1 տարի հետո, եւ Ղարաբաղ կոմիտեի մեջ ներմուծվեցին ԿԳԲ-ի գործակալները։ Սա է ճշմարտությունը, որ ճիշտ է։